Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի շրջանակներում երկու երկրների հատուկ ներկայացուցիչների հաջորդ հանդիպումը տեղի կունենա հուլիսի 1-ին Վիեննայում։ Հայաստանի և Թուրքիայի ներկայացուցիչները Ռուբեն Ռուբինյանն ու Սերդալ Քլաչը մինչ այս 3 հանդիպումներ են անցկացրել, որոնցից առաջինը կայացել է Մոսկվայում, մյուս 2-ը կրկին Վիեննայում։ Բացի հատուկ ներկայացուցիչների բանակցություններից մարտի 12-ին Անտալիայում կայացել է Հայաստանի և Թուրքիայի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանի և Մևլութ Չավուշօղլուի հանդիպումը։ Նշենք, որ 3 մամուլի Սուրիցի ժամանակ Հայաստան-Թուրքիա հարաբերություններին է անդրադարձել նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա նշել է, թե Հայաստանը Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում փոքր քայլելով առաջ գնալու հնարավորություն է տեսնում։ Եթե բանակցում ենք, նշանակում է առնվազն որոշակի, եթե չասեմ համոզմում, ըմբռնում կա, որ դա հնարավոր է իրագործել։ Հնարավոր է քայլ-քայլ փոքր քայլերով գնալ առաջ։ Տեսեք, մենք շատ հաճախ ասում ենք, որ խոսակցությունը արդյունավետ չի, դեռ արդյունքներ չի տվել, բայց մյուս կողմից էլ մենք տեսնում ենք, որ ահա ուղիղ չվերթները օրինակ վերականգնվել են։ Բայց մյուս կողմից մենք դա հասկանում ենք, որ դա նախկինում էլի է եղել, որ ուղիղ չվերթ է իրականացվել Երևանից Ստամբուլ և Ստամբուլից Երևան։ Եվ մենք հիմա փորձում ենք փոքր քայլերով գնալ առաջ։